Մի ժողովուրդ, որի զավակները արյուծի սիրտ ունեն և արծվի արյություն, այդ ժողովրդին հաղթել հնարավոր չի։ Դուք շատ լավ գիտեք, թե թշնամին ձեր մասին ինչ ասում։ Թշնամին ասում է, որ հայերին կռվի դաշտում հաղթել հնարավոր չի, նրանք սարսափելի են։ Ձեր ետևում հայրենիքն է, նրանց ետևում ոչինչ չկա, մենք հաղթելու ենք և ողջ և առողջ վերադառնանք տուն, ձեզ նման գեղեցիկ, ոգով ուժեղ սերունդներ մեզ պետք են։ Տղեք ջան, հայրենիքը ձեր կարիքն ունի։